Մեծ Բրիտանիայի իշխող պահպանողական կուսակցությունն ու հյուսիսային Իռլանդիայի դեմոկրատական յունիոնիստական կուսակցությունը երկու շաբաթ շարունակված բանակցություններից հետո այսօր համաձայնության են եկել երկրի նոր կառավարության ձևավորման շուրջ։ Համայնքների պալատում 10 պատգամավոր ունեցող օլստերցի յունիոնիստներն այսօր քնքված համաձայնագրով պարտավորվում են աջակցել պահպանողականներին կարևորագույն քվեարկությունների ընթացքում։ Երկու կուսակցությունները, սակայն, զերծ են մնում ֆորմալ կոալիցիայի ձևավորումից։ Հունիսի սկզբին կայացած արտահերթ խորհրդարանական ընտրությունների ընթացքում պահպանողականները կորցրեցին խորհրդարանում ունեցած բացարձակ մեծամասնությունը։ Պաշտոնական Մոսկվան պնդում է, որ Սիրիայում գործող միջազգային կոալիցիան զերծ է մնում մի շարք ծայրահեղ իսլամիստական կառույցների դեմ գործողություններ իրականացնելուց։ Այս մասին այսօր Մոսկվայում կայացած ասուլիսի ժամանակ հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Կրկին նկատելի են երկակի չափանիշների կիրառման դեպքերը։ Բազմիցս հայտարարել են, որ Սիրիայում ծավալված հակահաբեկչական գործողության ընթացքում Միացյալ Նահանգների կողմից ղեկավարվող կոալիցիան զերծ է մնում ջափատան նուսրա խմբավորման դեմ գործողություններից։ Վերջին օրերին տեղեկություններ են հայտ եկել, որոնց համաձայն այլ անվան տակ հանդես եկող ջափատան նուսրա խմբավորմանը ապահովագրում են հարվածներից, նշում էր Լավրովը։ Ջափատան նուսրա խմբավորումը ստեղծվել է Սիրիայում ծագած քաղաքացիական պատերազմի առաջին տարիներին, դրա կորիզը ալ-Քաիդա խմբավորման զինյալներն էին։ Սիրիայի տարածքում Միացյալ Նահանգների աջակցությունը վայելող քրդական ուժերը շարունակում են հարձակումը Իսլամական պետություն խմբավորման կենտրոն համարվող Ռաքա քաղաքի ուղությամբ։ Քրդական ուժերի պնդմամբ մարտերն ընթանում են Ռաքայի արևմտյան արվարձան հանդիսացող Ջազրայում։ Իսլամական պետության զինյալները փորձում են քրդական ուժերի առաջխաղացումը կասեցնել ինքնասպանահաբեկիչների գործողությունների միջոցով։ Ստամբուլի ոստիկանությունը կիրակի օրը հատուկ միջոցների, այդ թվում ջրցան մեքենաների, արցունքաբեր գազի և ռետինե փամփուշտների կիրառմամբ ցրել է քաղաքի կենտրոնում կազմակերպված սեռական փոքրամասնությունների պաշտպանության երթը։ ԼԳԲՏ համայնքի ներկայացուցիչները հավաքվել էին Ստամբուլի ամենահայտնի առևտրային փողոցում, Իստիկլալ պողոտայում։ Ստամբուլի նահանգապետարանը ակցիան արգելելու մասին հայտարարել էր դրա մեկնարկից մեկ օր առաջ, պնդելով, թե դրա անցկացումը կարող է խնդիրներ ստեղծել շարքային քաղաքացիների և զբոսաշրջիկների անվտանգության համար։ Առաջին անգամ թուրքական իշխանությունները սեռական փոքրամասնությունների ներկայացուցիչների ամենամյա շքերթը ցրեցին 2015 թվականին։ Մինչ այդ շուրջ 10 տարի այդ ակցիաները Ստամբուլում անց էին կացվում առանց խոչընդոտների։ 2014 թվականին, օրինակ, Ստամբուլի կենտրոնում կազմակերպված նման ակցիային մասնակցել էր շուրջ 100,000 մարդ։